Ինչու Աստված թույլ տվեց, որ քաղցկեղ ունենաս։ Որովհետև նա ընտրել է ինձ։ Ինչու է նա հենց քեզ ընտրել։ Որովհետև ես յուրահատուկ եմ։ Դու յուրահատուկ երեխա ես։ Միթե դա այդպես է։ Չէ՞ որ դու շատ ցավերի միջով ես անցել։ Ինչու Աստված թույլ տվեց, որ այդպես լինի։ Որովհետև նա ընտրեց ինձ հենց դրա համար։ Դու ջղայնանում ես Աստծո վրա։ Ոչ, ընդհանրապես ոչ։ Ինչու։ Որովհետև ես ուրախ եմ, որ հենց ինձ է ընտրել, այլ ոչ Մադին ու Էնին։ Ինչու։ Որովհետև իրենք կանցնեին այս ամենի միջով, և դու չէիր ուզի, որ նրանք տառապեին։ Ոչ։ Ինչու է հայրիկդ լացում։ Որովհետև ես ստիպված եմ անցնել այս ամենի միջով։ Այո։ Ես կուզեի, որ այս ամենը ինձ հետ լիներ։ Ես կուզեի հիվանդանալ քաղցկեղով քո փոխարեն, բայց Աստված ասաց ոչ։ Ինձ և մայրիկիդ շատ դժվար է տեսնել քեզ այս վիճակում։ Ես հարց ունեմ քեզ, ինչու ես դու մինչև հիմա ժպտում։ Որովհետև, չնայած ես անցնում եմ այս ցավերի միջով, Աստված ինձ մեկ է, երջանկացնում է։